Արդյոք ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2022 թվականի նոյեմբերի 24-ի հերթական նիստի աշխատանքները, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ օրակարգը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի հաստատմանը, դեմ չունենք, փաթեթը հաստատված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 22, կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի և հարակից օրենքների նախագծերին հավանություն տալու և անհետաձգելի համարելու մասին հարցը զեկուցող արտադրության նախարարի տեղակալ Գրիգոր Մինասյան, համեցեք պարոն Մինասյան։ Շնորհակալություն։ Մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման ենք ներկայացնում կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքում և թվով 36 հարակից օրենքներում փոփոխություններ և լրացումներ նախատեսող օրենսդրական փաթեթը, որով կառավարության ծրագրին համահունչ առաջարկում է ստեղծել ներքին գործերի նախարարություն։ Նոր նախարարության ստեղծումը թույլ կտա նաև ապահովել ոստիկանության ոլորտի թե խորհրդարանական, թե քաղաքացիական վերահսկողություն, ինչպես նաև այն կդառնա ոլորտի բարեփոխումների իրագործողն ու պատասխանատուն։ Ներքին գործերի նախարարությունն իր մեջ ներառելու է 3 խոշոր ծառայություն՝ ոստիկանությունը, փրկարար ծառայությունը և միգրացիա և քաղաքացիության ծառայությունը։ Ըստ այդմ, նախարարությունում կկենտրոնացվի ֆունկցիոնալ 5 հիմնական ոլորտ՝ հասարակական կարգի պահպանություն, հանցագործությունների կանխում և բացահայտում, աղետների ռիսկի կառավարում, միգրացիա և քաղաքացիություն, պետական ռեզերվների կառավարում և հումանիտար հարցեր։ Նոր նախարարության ստեղծման փաթեթի մշակման փուլում իրականացվել են դրակազմում ընդգրկվող բոլոր ծառայությունների և մարմինների, դրանց գործառույթների մասնագիտական խոր ուսումնասիրություններ և որպես ուղենիշ է ընդունվել այն սկզբունքը, որ ենթակապետական մարմինները կենտրոնանալու են միայն իրենց մասնագիտական ֆունկցիա իրականացման վրա, ծառայությունների ղեկավարները նշանակվելու են վարչապետի կողմից, իսկ տեղակալները ներքին գործերի նախարարի առաջարկությամբ նշանակվելու և ազատվելու են կրկին վարչապետի կողմից։ Նոր նախարարության գերատեսչական վերահսկողության և որակի ապահովման հարցին գալով նշեմ, որ փաթեթի տրամաբանությունից բխում է, որ նախարարի անմիջական ենթակայությամբ նախատեսվելու է ներքին անվտանգության և հակակոռուպցիոն վարչությունը, որն ապահովելու է գերատեսչական վերահսկողություն ամբողջ համակարգի ծառայության որակի նկատմամբ։ Նախարարության իրավասությանն են հանձնվելու իրենց բնույթով հանրային ծառայություններ հանդիսացող և ներկայումս ոստիկանության կողմից իրականացվող մի շարք գործառույթներ։ Անհրաժեշտ է հատուկ ընդգծել, որ նկատի ունենալով փրկարար և ոստիկանության ծառայողների համար սահմանված սոցիալական երաշխիքների գործող համակարգը, նախարարության համապատասխան ստորաբաժանումներում քաղաքացիական ծառայության անցնելու դեպքում նախագծով նախատեսվում է կարգավորում առայն, որ այդ ծառայողները նշանակվելու օրվանից հետո 5 տարվա ընթացքում օգտվելու են պետական կենսաթոշակների մասին օրենքով սահմանված երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակ ստանալու իրավունքից։ Փաթեթային լուծմամբ առաջարկվում է զուգահեռաբար դադարեցնել արտակարգ իրավիճակների նախարարության գործունեությունը, և որպես անցումային փուլ նախատեսվել է մինչև 4 ամիս ժամկետ այն գործունեության դադարեցման համար, այսինքն նախագծերի ընդունումից հետո որոշակի կարճ ժամանակահատված ունենալու են կառավարության 13 անդամ, որից հետո, երբ ամբողջությամբ դադարեցվի արտակարգ իրավիճակների նախարարության գործունեությունը, կվերադառնանք 12 անդամով գործունեության ծավալմանը։ Նման լուծումը երաշխավորում է այս մեծ ռեֆորմի ընթացքում հանրությանը մատուցվող ծառայությունների անգամ 1 րոպե կանգ չունենալը։ Ամփոփելով նշեմ, որ ներքին գործերի նախարարության ստեղծմանը հաջորդելու են օրենսդրական և գործառնական մակարդակում այլ նախաձեռնություններ ևս, որոնք ամբողջացնեն ոլորտային բարեփոխումների իրականացումը, ինչի արդյունքում մեր քաղաքացիներին նոր նախարարության ենթակայությամբ գործող ծառայությունները մշակութային և որակական առումով
որոնք կներկայանան ամբողջովին նոր մոդելով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, շատ կարևոր նախագիծ են քննարկում եւ ես ուզում եմ մենք արձանագրենք, որ այստեղ խոսքը միայն եւ ուղղակի նախարարությունների թվի փոփոխության եւ օպտիմալացման մասին չէ, չնայած դա նույնպես մեր խնդիրների մեջ է մտնում, բայց ես ուզում եմ, որ մենք հստակ արձանագրենք, որ մենք այս փոփոխության ամենախորքային եւ ամենա հեռանկարային իմաստը նոր ստանդարտի ոստիկանություն եւ նոր ստանդարտի փրկարար ծառայություն ունենալն է եւ սա է մեր ամենակարևոր խնդիրը, որը մենք հետապնդում ենք եւ ընդհանուր առմամբ ոստիկանության աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելու մասին է եւ իրականում պարոն Մինասյանը կարճ ներկայացրեց այս հարցի վերաբերյալ մենք բազմաթիվ քննարկումներ ենք ունեցել եւ ոստիկանության կառուցվածքի էական եւ լրջագույն փոփոխություններ են տեղի ունենալու, նույնը վերաբերվում է նաեւ փրկարար ծառայությանը, նույնը վերաբերվում է նաեւ նախարարությանը, շատ կարեւոր է արձանագրել, որ մենք ըստ էության ասված արդեն որ ոստիկանական փրկարար ծառայության գործառույթները վերապահում ենք ոստիկանությանը եւ փրկարար ծառայությանը, իսկ այն գործառույթները, որոնք ունեն քաղաքացիական նշանակության, արդեն նախարարությանը եւ նրա կառույցներին։ Օրինակ հիմա ավանդաբար միշտ անձնագրային ծառայությունը միշտ համարվել է ավանդաբար ոստիկանական գործառույթների մաս, բայց իրականում դա քաղաքացիական գործառույթ է եւ մենք հիմա նաեւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունից դուրս կբերենք միգրացիայի ծառայությունը եւ կստեղծենք միգրացիա եւ քաղաքացիության հարցերի ծառայություն, եթե անունը ճիշտ ասեցի, անունը էական չի, բովանդակությունն է եւ ասենք անձնագրային գործառույթներով կզբաղվի այդ ծառայությունը, որը կլինի ներքին գործերի նախարարության կազմում։ Բայց ես ուզում եմ վերադառնալ ոստիկանության եւ փրկարար ծառայության նոր ստանդարտի մասին։ Խոսքը ծառայության նոր որակի մասին է եւ մենք այսօր օրինակ աշխարհում շատ առաջավոր փորձ կա եւ ես էլի ուզում եմ արձանագրել, որ ինչպես ամենատարբեր առիթներով ես ասում եմ, օրինակ երբ որ մենք անդադ քննարկում ենք հարկեր հնա հարաբերությունը, հարաբերակցությունը, միշտ օրինակ է բերում, որ տեսեք մենք մի շարք երկրների համեմատ ինչպիսի բարձր ցուցանիշներ ունենք, ես ասում եմ, որ մենք պետք է համեմատվենք այն երկրների հետ, այն մի շարք երկրների հետ, որոնց համեմատ այդքան լավ ցուցանիշներ չունենք եւ մենք միշտ պետք է ձգտենք բոլոր ոլորտներում լինել լավագույն սանդղակներում, եթե օրինակ տնտեսական ազատության ինդեքսում աշխարհի 165 երկրներում կարող ենք լինենք 11-րդը, ինչին նույնը չենք կարող անել մեր ոստիկանության որակի առումով, հարկեր հնայի առումով, մեր փրկարար ծառայության որակի առումով, մեր հատուկ ծառայությունների որակի առումով, մնացած ամեն ինչով։ Եվ տեսեք, մենք երբ որ նախորդ տարի պարեկային ոստիկանությունը Հայաստանում ներդրում էինք, մենք այն ժամանակ իհարկե եւ հիմա էլ բավականին ոգևորված ենք, բայց մենք այսօր նաեւ տեսնում ենք խնդիրներ, թերություններ այդ աշխատանքում եւ մենք խնդիրը այդտեղ ենք այդպես դնում, շատ լավ էս արձանագրեցինք, բայց մենք խնդիր պետք է դնենք, որ ամեն տարի մեր պարեկային ոստիկանության աշխատանքի որակը պետք է փոխվի եւ մարդիկ դա պետք է տեսնեն, որովհետեւ եթե առաջընթաց չկա, ուրեմն դեգրադացիա տեղի ունենալու միանշանակ, հենց թեկուզ էս մոտիվացիայով։ Եվ մենք նաև ոստիկանության փրկարար ծառայության նոր ստանդարտներ պիտի ունենանք եւ կարծում եմ, որ այդ ուղղությամբ արդեն իսկ բավական աշխատանք արվել է եւ մենք հիմա եւ ոստիկանությունում եւ փրկարար ծառայությունում աշխատանքի լավագույն փորձը պիտի վերցնենք, մեր աշխատանքի լավագույն փորձը եւ աշխարհի լավագույն փորձը պետք է վերցնենք եւ մենք պետք է այս առումով շատ բարձր նշաձողեր սահմանենք մեզ համար։ Մի քանի առանձնահատկությունների մասին եմ ուզում ասել այն փաթեթի, որը մենք ներկայացրել ենք։ Առաջինը, որ կուզենայի նշել, մեր կարգավորումներով ոստիկանության պետը կլինի ներքին գործերի նախարարի տեղակալ։ Հաջորդը, ոստիկանության պետը կլինի նաև անվտանգության խորհրդի անդամ։ Հաջորդը, մենք ոստիկանության զորքերը կվերակազմակերպենք որպես
ոստիկանության գվարդիա եւ ոստիկանության գվարդիան ավելի ընդլայնված գործառույթներ կունենա անվտանգության ապահովման առումով, քան այսօր ունի ոստիկանության զորքերը. Իհարկե շատ մեծ փոփոխություններ չեն լինի, բայց որական էական փոփոխություններ կլինեն, եւ ես ուզում եմ նաեւ ուշադրություն հրավիրել մեր այն փաստի վրա, որ հենց նախարարության ձևավորման մեկնարկից մենք պետք է արդեն սկսենք կամավոր ատեստավորման գործընթացը, որի հիմնական նպատակը կլինի ոստիկանության եւ փրկարար ծառայության ծառայողների աշխատավարձերի առնվազն կրկնապատկումը, եւ սա նոր որակի ոստիկանություն եւ փրկարար ծառայություն ունենալու մեր ստանդարտի եւ ցանկության մեջ է։ Իհարկե զուգահեռաբար նաեւ ազգային անվտանգության ծառայության, պետական պահպանության ծառայության ինչի մասին խոսել ենք, բայց որպեսզի շփոթ չլինի, ուզում եմ ասել, որ այս փուլում մենք այս մեխանիզմը ստեղծում ենք, այն ներդրում ենք այն ծառայությունների համար, որոնք համարվում են կամ չգիտեմ ճիշտ կասեմ, որ այդպես համարվում են, թե զինվորական բնույթի ծառայություն, կարճ ասած ուսադիրներ կրող մարդկանց համար ենք մենք այս համակարգը ներդրում, ընդ որում մենք նախորդ օրը խոսել ենք նաև քրեակատարողական ծառայության պարագայում մենք այս համակարգը պետք է ներդնենք, եւ արդեն 2023 թվականից պրոցեսը պետք է գնա, այսինքն 2023 թվականին դա միանգամից չի լինի, բայց 2023 թվականին արդեն բոլոր համակարգերում պետք է լինեն մարդիկ, իրենցից է կախված ինչքան շատ, որ այդ առնվազն կրկնապատված աշխատավարձերով արդեն կաշխատեն։ Իհարկե շատ կարևոր բարեփոխում է, փոփոխություն է, եւ շատ կարևոր է, որ մենք դա ըստ էության անցնում ենք անում, այսինքն 4 ամիս մենք ունենանք զուգահեռ նաեւ արտակարգ իրավիճակների նախարարություն, եւ սա շատ կարևոր է, որպեսզի համակարգերը ինտեգրվեն։ Այստեղ մենք նաեւ մի խնդիր ունենք, որի հետ կապված իհարկե հայեցակարգային մոտեցում ունենք, բայց պետք է շատ համատեղ աշխատենք, այդ թվում ոստիկանությունը, արտակարգ իրավիճակների նախարարությունը, առողջապահության նախարարությունը, որպեսզի մենք արտակարգ դեպքերի կանչերի արդյունավետության հետ կապված խնդիր լուծենք, որովհետև այսօր դրա հետ կապված մենք համակարգային որոշակի խնդիրներ ենք տեսնում, բայց կարծում եմ, որ բավարար չափով, ավելի քան բավարար չափով բարեփոխումը քննարկված է, մենք բոլոր բարդություններին եւ նրբություններին տիրապետում ենք, եւս մի կարևոր հանգամանք։ Մենք միշտ խոսում ենք, որ բովանդական ենթակառուցվածքների հետ մենք պետք է նաև ֆիզիկական ենթակառուցվածքների մասին խոսենք, եւ ես խնդիր եմ առաջադրել, որպեսզի մենք հենց մյուս տարվանից նոր ստանդարտի ոստիկանության տարածքային կառույցների շենքեր ունենանք, եւ արդեն իսկ նախագծման աշխատանքները մեկնարկել ենք, մենք կսկսենք Մեղրիի ոստիկանությունից, ուրախությամբ պետք է նշեմ, որ այս ընթացքում նաև արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայությունում մենք Միացյալ Նահանգների կառավարության աջակցությամբ մի քանի տեղ նոր ստանդարտի ֆիզիկական ենթակառուցվածքներ ենք ստեղծել։ Ես նկատի ունեմ կոնկրետ եւ փրկարար ծառայության շենքերը, եւ ոստիկանության շենքերը բոլորովին նոր ստանդարտի պետք է լինեն, եւ նոր բան պետք է նշանակեն, այն բովանդակային փոփոխությունը, որ մենք մտցնում ենք, դա պետք է երևա նաեւ ֆիզիկական ենթակառուցվածքներին։ Հիմա քաղաքաշինության կոմիտեն, ոստիկանությունը, այսպես ասած, տիպային նախագիծ ենք փորձում ստանալ, որ կախված բնակավայրի չափերից ինտեգրված ոստիկանության բաժին ունենանք, ինչ եմ ասում ինտեգրված, որովհետև նոր կառուցվածքով ըստ էության ոստիկանությունը, տեղային տարածքային կառույցները մի փոքր այլ տրամաբանությամբ են կառավարվելու, եւ սա էլ է մեր լավագույն փորձը, որովհետև օրինակ վերջերս մի շարք աղմկոտ հանցագործություններ, երբ որ բացահայտվել են, եւ ոստիկանության պետն էլ իր վերլուծությունն է ներկայացրել, թե ինչպես եղավ
vor ait hanțagortuțiuneri vor scăzbane tenți și at husa had vicea că vor căbați ait vitece. E me te sang vor ait me et porți vărea încă ne aveți porți vrea him nevelu me naev vostica nuțian nor ca ruțifați că porțelu zeva vor lihar că naev așcari la văgân porță hașvi arnelov. Hântrem al ditarcumneri harțeri hamețec va minasem. Pan Varchapet, ինչպես ճիշտ արձանագրեցիք, այդ 4 ամսվա գործընթացը, որ նախատեսել ենք, դրա նպատակը հենց անցնցում գործընթաց ապահովելն է, որի ընթացքում մեր քաղաքացիները, որոնք ստանում են այնի միջոցով բազմաթիվ ծառայություններ, որևէ օր չունենան խնդիրներ, եւ հենց դա է պատճառը, որ որոշակի կարճ ժամանակահատված կունենանք 13 նախարար, 4 ամիս հետո արդեն հետ կանցնենք գործող ընթացակարգը. Ինչ վերաբերվում է ոստիկանության արդեն իսկ մեկնարկած ռեֆորմներին, նոր ներքին գործերի նախարարությունը հենց ինքն է առաջնորդելու բոլոր այդ ռեֆորմները, որոնց մեկնարկը արդեն տրված է, և հունվար ամսին արդեն կգործարկվեն ավել 4 մարզերը բարեկային ծառայությունները, դրանք են Արագածոտնի մարզը, Կոտայք, Գեղարքունիք և Տավուշի մարզերը, կահավորանքները արդեն պատրաստ են, և այդ առումով առավելագույնը հունվարի 25-ին կունենանք ևս 4 մարզի գործունեության մեկնարկ. Ինչ վերաբերվում է ձեր մատնանշած ոստիկանության գվարդիայի գաղափարին, պետք է նշեմ, որ արդեն մեծ փորձագիտական խումբ սկսել է աշխատանքները, և նախատեսվում է միջմարզային կառույցներ ունենալ ոստիկանության գվարդիայի դրամաբանության ներքո, որտեղ հիմնականում կներառվեն 3 հիմնական կառուցվածքային ստորաբաժանումներ, դա ոստիկանության զորքերն է, ճանապարհային ոստիկանության ուղեկցող գունդը, և պետական պահպանության գլխավոր վարչությունը. Նախնական մոդելը սա է, բայց բնականաբար ավելի կզարգացնենք, և կապված մեկ միասնական կանչի գաղափարին, այսպես ասած 911 կամ 102 համարի ներքո նախատեսվում է ստեղծել մի օպերատորական խումբ, որտեղ քաղաքացին այլևս ստիպված չի լինի ոստիկանություն կամ այն զանգելու համար տարբեր համարներ հավաքել, այլ կլինի մեկ միասնական համար, որ քաղաքացին զանգելով կհասկանա, որ այդ շտապ օգնությունը կհասնի իրենց օգնության։ Սա այն ռեֆորմներն են, որ արդեն սկսել են քննարկվել, և այս փաթեթի ընդունումից հետո միանգամից կսկսենք դրանց իրագործման աշխատանքները։ Շնորհակալություն։ Այո, շնորհակալություն դրացման համար։ Երկու բան, այստեղ միասնական կանչի այո գաղափարը կա, խնդիրն էնա, որ մարդը, երբ որ խնդիր ունի, իմանա, որ մի համար ունի ինքը զանգելու, որտեղ հիմա տարբեր դեպքերի համար տարբեր համարներ ունենք, իսկ մենք դեպքեր ունենք, երբ որ այդ մի քանի դեպքա զուգահեռ, իհարկե այստեղ առողջապահության նախարարությունը ունի մի մտահոգություն, որ լեգիտիմ է խոսքը կանչի և շտապօգնության բրիգադի տեղ հասնելու այդ ժամանակային միջազգային ստանդարտի մասին է, մենք այդ ստանդարտը պետք է պահպանենք և ձգտենք լավ ստանդարտի մեջ լինել, մենք այդ հարցը իհարկե կդիտարկենք, բայց կարծում եմ բոլոր դեպքերում լուծումները կան։ Դուք այո ոստիկանության գվարդիայի մասին նշեցիք, արդեն շատ կարևոր է, որ մենք բարեկային ծառայության բարեփոխումները շարունակում ենք, մենք այս փուլում ինչքան էլ դժվար լինի, ինչքան էլ տարօրինակ հնչի, ամենամեծ պրոբլեմը կարծես թե լուծել ենք, խոսքը մեքենաների ձեռքբերման պրոբլեմի մասին է, որ իսկապես լուրջ պրոբլեմ է, որովհետև գիտեք աշխարհում դեֆիցիտ կա մեքենաների, և մեր մեքենաները արդեն ամբողջությամբ հասել են Հայաստանի Հանրապետություն, և արդեն նրանց կահավորման աշխատանքներն են գնում, և դասընթացները նորմալ ընթանում են։ Ես բարեկային ոստիկանության, բարեկային ծառայության ներդրման հետ կապված միայն մի խնդիր եմ տեսնում, որ մենք դեռևս չենք կարողանում լուծել, դա կանանց ներգրավումն է բարեկային ծառայության մեջ, և ափսոս մարդու իրավունքների պաշտպան այսօր նիստին չի մասնակցում, նա մեզ խոստացել է, որ այդ ուղղությամբ հատուկ աշխատանք կանի, որպեսզի կանանց ներգրավվածությունը բարեկային ծառայությունում ավելի
aveli mets chaper stana, baiți eseli uzume masel vor sa miain schizne. Menk es standardov, es vorakov, cheng bavara arvelu. Եվ նաև հետագայում արդեն մենք հստակ պատկերացում ունենք, որ միշտ բարեկային ոստիկանությունը, ինչպես ամբողջ ոստիկանությունը պետք է ունենա կադրային ռեզերվ, որը համապատասխանում է, ավելի ու ավելի շատ է համապատասխանում մեր պատկերացրած ստանդարտին, որովհետև եթե կլինեն դեպքեր, երբ որ արդեն ծառայության ստանդարտին անհամապատասխանություն կամ հոսունություն կլինի, մենք կներգրավենք, կրկին էլի ուզում եմ մեր հարգելի կանանց ուշադրությունը հրավիրել այս խնդրի վրա, որ սա եւս կարևոր ուղղություն է, որտեղ մենք կանանց ներգրավվածությունը պետք է մեծացնենք, որը այս դեպքում կծառայի, կարծում եմ, եւ ոստիկանության, եւ ոստիկանություն հանրություն հարաբերությունների նոր որակի եւ նոր ստանդարտի հաստատմանը։ Այլ դիտարկումներ կան, համեցեք, պարոն Գրիգոր։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Մինասյանը նշեց պետական պահպանության գնդի մասին, սրա հետ փոխկապակցած եւս գնդի մասին է նշել, որը ներքին գործերի նախարարության շրջանակներում է լինել, բայց սրա հետ փոխկապակցված ազգային անվտանգության մարմինների պետական պահպանության գնդի հետ կապված եւս մի բարեփոխում ենք կատարում, որը չզեկուցող հարցերով պետական պահպանության գլխավոր վարչություններ բարեկային ոստիկանության զորքերի տրամադրությամբ, որը փոխկապակցված է նաև պետական պահպանության գնդի հետ, մենք նաև չզեկուցվող հարցերով ազգային անվտանգության ծառայության մարմիններից պետական պահպանության գունդը ևս առանձնացնում ենք, պետական պահպանության ծառայությունը ևս առանձնացնում ենք եւ դառնում է առանձին մարմին, որը կլինի վարչապետի ներքո գործող մարմին։ Այս բարեփոխումը ընդհանուր անվտանգության համակարգերի բարեփոխումների շրջանակներում է։ Կարևոր կետերից մեկ այն է, որ նախկինում այս կարգավորման շրջանակում նախագահին տրվում էր ծմախ պետական պահպանության ծառայություն և փոփոխություն է կատարվում օրենքով, այժմ այդ ծառայությունը կտրամադրվի պաշտոնաթող լինելուց հետո ևս 7 տարի, վարչապետի դեպքում դա կլինի 10 տարի, և կարծում եմ սա ևս կարևոր բարեփոխում է մեր անվտանգության համակարգի բարելավման շրջանակներում։ Շնորհակալություն։ Դու այնելա պետք նշել, որ ըստ անհրաժեշտության, այսինքն եթե կլինի անհրաժեշտություն, հետագայում երկարացնելու հնարավորություն կլինի, բայց ինքնաշխատ ես ուզում եմ ընդգծել, որ սա իրականում եվ շատ կարևոր բարեփոխում եմ համարում, այո, պետական պահպանության ծառայությունը դառնում է վարչապետի ենթակա մարմին, և ուզում եմ ընդգծել, որ սա նաև ազգային անվտանգության ծառայության բարեփոխումների շրջանակներում է, որովհետև մենք շատ ենք քննարկել, թե արդյոք արժե այսպիսի փոփոխություն անել, թե ոչ, և եկել ենք եզրակայության, որ արժի այսպիսի փոփոխություն անել, այդ թվում ազգային անվտանգության ծառայությանը իր բուն գործառույթներից, իր բուն գործառույթների վրա կենտրոնացնելու հնարավորություն տալով, իսկ մեր ընկալումն այն է, որ ազգային անվտանգության ծառայությունը պետք է զբաղվի երեք հիմնական ուղություններով, և մենք պետք է կարողություններ ազգային անվտանգության ծառայության և հնարավորությունները այդ առումով մեծացնենք էականորեն, և ընդ որում մենք դա անում ենք, և մեր բյուջետային ցուցանիշները դա են ցույց տալիս, երեք հիմնական ուղղություն պետք է լինի, առաջինը հակահետախուզություն, և իհարկե ուզում եմ ասել գոհունակության, բայց ոչ այդքան գոհունակության, պետք է նշել, որ այդ առումով ազգային անվտանգության ծառայությունը վերջին շրջանում աննախադեպ հաջողություններ ունի, և մենք կարող ենք ասել, որ հակահետախուզության ոլորտով, այսինքն հանրային իրազեկում էլ է տեղի ունենում, շատ ցավալի է, որ այդպիսի երևույթներ կան, բայց մյուս կողմից շատ կարևոր է, որ երկիրը ունենա կառույց, որ ի վիճակի է այդ ամենով զբաղվել և այդ ամենը բացահայտել և հետևաբար այդ երևույթի դեմ պայքարել, այսինքն հակահետախուզությունը ամենակարևոր գործառույթն է ազգային անվտանգության ծառայությունը, երկրորդը ահաբեկչության դեմ պայքարն է, և երրորդը սահմանադրական կարգի պահպանություն։ Այս երեք գործառույթների
Arumov, azgain avtangutyan tsarayutyuna petk e shat lurch karogutyunner unena yev naev ais napatakadrumov yev herranakarov e vor petakan pahpanutyan tsarayutyuna verapokhum yev darsnumen iharke azgain zhogovum orenkhe der petk e entunvi varchapetin yentakan marmin yev aynteg ayokan karkhavorumner gidek yes dzes mi ban asem naev hetevyaln enk nkatum օրինակ կան գործառույթներ, որոնք դե ֆակտո իրականացվել են, բայց դե յուրե այդ գործառույթներին ձևակերպում չի տրվել, ինչը շատ տգեղ երևույթ է իմ կարծիքով, ամենատարբեր խնդիրներ կան, նույնիսկ չարժել բարձրաձայնել դրանց մասին, որոնք իրենց մեջ գաղտնիություն են պարունակում եւ կապված են պետական բարձրաստիճան պաշտոնյաների եւ շատ կարեւոր է այցերի օտարերկրյա բարձրաստիճան հյուրերի սպասարկման հետ կապված, երբ որ տեսնում ենք, որ ուղղակի այնպես ենց զանգերով ես մեկը թողան է, մեկ է, մեկը թողան է, բայց կներեք դա պետական մոտեցում չի և այդ մոտեցումամբ չի կարելի առաջնորդվել։ Եվ ինչ եմ ասում, որովհետև հիմա օրենքի նախագիծը հրապարակված է կամ քննարկման ընթացքում կլինեն, էլ տողեր կհանեն, կասեն, վայ, հլը տեսեք, ես ինչ են ուզում անեն, այո, որովհետև դա պետական ինստիտուցիոնալ հարց է և պետական ինստիտուցիոնալ հարցերը պետք է լուծվեն։ Եվ ինստիտուտների կայացումը ամենակարևոր գործն է, որ մենք պետք է անենք։ Այլ դիտարկումներ չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, իհարկե սրանք հարցեր են, որտեղ երկար պիտի քննարկենք, շատ մանրամասն ոսկերչական աշխատանք է պահանջում նոր նախարարության ձևավորումը, որը պիտի արդյունքում ունենանք նոր ոստիկանություն և նոր փրկարար ծառայություն։ Հա, ի դեպ, փրկարար ծառայությունն էլ նախարարի տեղակալներից մեկն էլ պիտի փրկարար ծառայության պետը լինի, պաշտոն է եւս երկու տեղակալ, որոնք կունենան բացառապես քաղաքացիական գործառույթներ, որոնցից մեկը կզբաղվի անընդհատ այս նոր ստանդարտների մշակման և ներդրման հարցով։ Այսինքն այդ մեխանիզմը մենք ի սկզբանե նախարարության մեջ պետք է դնենք, որ ոչ թե քաղաքական կամքի առկայության կամ բացակայության պայմաններում դա տեղ ունենա, այլ ներսում ինքնաշխատ համակարգ լինի, որը ինքը իր առաջ անընդհատ այդ օրակարգի հարցը ունենա։ Այսինքն պետք է լինի նախարարի տեղակալ, որը ամեն օր գա աշխատանքի հետևյալ օրակարգով, ինչպես ավելի որակյալ դարձնել ոստիկանության աշխատանքը, ինչպես ավելի որակյալ դարձնել փրկարար ծառայության աշխատանքը և իհարկե քաղաքացիներին մատուցվող մյուս ծառայությունները եւս։ Հարց համար 28 Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում, փոփոխություններ եւ լրացումներ Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի համար 21-21 նորոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու, ինչպես նաեւ մի շարք գնման պայմանագրերում փոփոխություններ կատարելու թույլ տվություն տալու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Վարամ Դումանյան, համեցեք պարոն Դումանյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, սույն նախագծով նախատեսվում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը 2022 թվականի պետական բյուջեով կապիտալ ծրագրերին հատկացված միջոցներից կատարել վերաբաշխում 1,933,000,000 դրամ գումարի շրջանակում 96 դպրոցների շենքային պայմանների և գույքային հագեցածության բարելավումը ապահովելու նպատակով։ Մարզպետարանների կողմից արդեն կնքվել են կապալային աշխատանքների և տեխնիկական հսկողության ծառայության գնման պայմանագրերը պայմանով մրցույթի արդյունքով։ Նախագծով գումարները հատկացվում են կրթված պայմանագրերին համապատասխան։ Հարկ է նշել, որ նախագծով նաև գումար է հատկացվում Գեղարքունիքի և Վայոց Ձորի մարզի որոշ դպրոցներին գույքային ապահովման նպատակով։ Այս աշխատանքները հնարավորություն են տալիս լուծել մասպետարանների կողմից գույքագրված
դպրոցներում արկա հրատապ խնդիրները ջերուցման տանիքի եւ սանհանգույցների վերանորոգման տեսանկյունից, ինչը խիստ անհրաժեշտ է ուսումնական բնականոն գործընթացը ապահովելու համար։ Մյուս կողմից սա նաեւ հնարավորություն է այն դպրոցներում, որոնց շենքերը ամրացման կարիք չունեն եւ բավարար վիճակում են, իրականացնել անհրաժեշտ վերանորոգման եւ գույքով հագեցման աշխատանքներ այդ դպրոցների միջավայրը, համապատասխանեցնելով 300 դպրոցների համար նախատեսված չափանիշներին։ Պարոն վարչապետ, ցանկանում եմ նաև նշել, որ չզեկուցվող հարցերում ընդգրկված երկու նախագծերում որոշումներում արդեն իսկ ներառված էին նաև 8 մանկապարտեզի և 13 դպրոցների ևս գույքով ապահովելու որոշումներ ենք ընդունել, և այս 8 մանկապարտեզը և 13 դպրոցները, նրանք ընդգրկված են մեր 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագրի ցանկում։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել ներկայացված նախագիծ։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, հարգելի գործընկերներ, ինչպես զեկուցվող նախագիծը, այնպես էլ չզեկուցվող հարցերի փաթեթում ընդունված երկու նախագծերը այն որոշումներից են, որոնք համոզված եմ ինձ, ես այդպես եմ ընկալում, համոզված եմ նաև ձեզ մեծ էներգիա են տալիս, որովհետև մենք տեսնում ենք, որ կրթության, հանրակրթության ոլորտում ռազմավարական ներդրումներ իրականացնելու մեր որոշման թափանիվը սկսել է շարժվել, և մենք այո շարունակում ենք խոշոր ներդրումներ անել հանրակրթության ոլորտում և նախադպրոցական կրթության ոլորտում։ Պարոն Դումանյանը նշեց, ես հիմա փորձնեմ մի քիչ ավելի կոնկրետացնել։ Նախ առաջին նախագծով հետևյալն ենք մենք անում, նախագծով ասվեց 96 դպրոցի շենքային պայմանների բարելավման համար, որոնցից 15-ը Արագածոտնի մարզում, 7-ը Հարատի մարզում, 13-ը Արմավիրի մարզում, 6-ը Գեղարքունիքի մարզում, 17-ը Լոռու մարզում, 6-ը Կոտայքի մարզում, 21-ը Շիրակի մարզում և 11-ը Տավուշի մարզում։ Գումարները հատկացվում են դպրոցների մասնակի նորոգման համար մասնավորապես, թվով 20 դպրոցում կիրականացվեն ջեռուցման համակարգի կառուցման աշխատանքներ։ Սրանք վառարանները չեն, չէ՞, պարոն Դումանյան, այսինքն ջեռուցման համակարգեր կունենան։ Թվով 12 դպրոցում կիրականացվեն տանիքի նորոգման աշխատանքներ, թվով 33 դպրոցում կիրականացվեն պատուհանները և դռները, կփոխարինվեն պատուհանները և դռները, կիրականացվեն դասասենյակների ներքին հարդարման աշխատանքներ, թվով 9 դպրոցում կիրականացվեն սանհանգույցների նորոգման աշխատանքներ, թվով 3 դպրոցներում կիրականացվեն ֆոտովոլտային համակարգի կառուցման աշխատանքներ, թվով 19 դպրոցներում կիրականացվեն մարզադահլիճի կամ ճաշարանի նորոգման կամ բակի բարեկարգման աշխատանքներ։ Սա իհարկե շատ լավ է, բայց ես ուզում եմ փոխվարչապետ Մաթևոսյանի, նախարար Դումանյանի և քաղաքաշինության կոմիտեի նախագահ Ղուլարյանի ուշադրությունը հրավիրեմ հետևյալի վրա. Այս շինարարությունները պետք է տեղի ունենան մեր ստանդարտով, այսինքն սա պետք է որակական, ամեն ինչ, նույնիսկ ամենափոքր կոսմետիկ նորոգումը պետք է տեղի ունենան նոր ստանդարտով, այսինքն որակի, ընդ որում մենակ բանի, մենակ ծեփամածիկի որակի մասին չի, դիզայնի որակի մասին նույնպես նկատի ունեմ այդ ուղղությունը։ Այսինքն շատ խոսել ենք դրա մասին, բայց անընդհատ պիտի խոսենք, քանի դեռ ես իմ այցելած դպրոցներում չտեսնեմ, որ դա հստակ արտահայտված է և դիտողությունների տեղ չկա։ Հաջորդը, նախագծով գումար է հատկացվում նաև թվով 101 դպրոցի գույքով ապահովման համար, որոնցից 100-ը Գեղարքունիքի մարզի, իսկ մեկը Վայոց ձորի մարզի։ Այստեղ էլ գույքի ձեռքբերման դեպքում էլ մենք պետք է նոր ստանդարտներ ներդնենք։ Չզեկուցվող հարցերի փաթեթում, ուրեմն ինչ ենք մենք որոշում, թվով 13 դպրոցի գույքով ապահովման
համար գումար ենք հատկացնում, այդ դպրոցներն են։ Երևանի Տարաս Շևչենկոյ անվան համար 42 դպրոց, Երևանի Ղարիբյանի անվան համար 142 ավագ դպրոց, նախորդներ էր ավագ դպրոց, Վաղարշապատի Մաքսիմ Գորկու անվան համար 5 ավագ դպրոց, Սևանի Խաչատուրաբովյանի անվան ավագ դպրոց, Տաշիրի Արտակ Խաչատրյանի անվան ավագ դպրոց, Արտիկ քաղաքի թիվ 3 ավագ դպրոց, Գյումրու Ակադեմիական վարժարան ՊՕԱԿ, Մովսես Խորենացու անվան թիվ 143 հիմնական դպրոց, Գետաշենի միջնակարգ դպրոց ՊՕԱԿ, Աղավնատան Աբգարյանի անվան միջնակարգ դպրոց, Աղբրածոր գյուղի միջնակարգ դպրոց, Մեծ Մասրիկ գյուղի միջնակարգ դպրոց, Սիսիանի թիվ 1 հիմնական դպրոց։ Նաև մենք մի շարք դեպքերում համաշխարհային բանկի ֆինանսավորված իրականացվող ծրագրերում ֆինանսավորմամբ իրականացրել ենք ծրագրել, սակայն համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ գույքի ձեռքբերում չի նախատեսվել, և 2021 թվականին ավարտվել են մի շարք դպրոցների նորոգման աշխատանքներ, և հիմա մենք ֆինանսավորում ենք, որպեսզի նոր գույքով այդ դպրոցները ապահովեն։ Խոսքը հետևյալ աներողություն։ Աներողություն, ես ցանկ արդեն իրականում արդեն բան արի, նշեցի։ Այսինքն սրանք այդ դպրոցներն էին, որոնք համաշխարհային բանկի ծրագրով նորոգվել էին, հիմնանորոգվել էին, և հիմա գույքի ձեռքբերման մասին է խոսքը։ Նաև հաջորդ նախագծով նախատեսվում է թվով 8 մանկապարտեզների համար գույքի ձեռքբերում։ Այդ մանկապարտեզներն են Արարատի մարզի Դաշտավան համայնքի մանկապարտեզ, Արագածոտնի մարզի Արագածավայն համայնքի մանկապարտեզ, Կոտայքի մարզի Ջրվեշ համայնքի Զովք բնակավայրի մանկապարտեզ, Կոտայքի մարզի Ջրվեշ համայնքի Ջրվեշ գյուղի մանկապարտեզ, Կոտայքի մարզի Արամուս համայնքի մանկապարտեզ, Շիրակի մարզի Մարմաշեն համայնքի Հացիկ բնակավայրի մանկապարտեզ, Շիրակի մարզի Մարմաշեն համայնքի Ջաջուրավան բնակավայրի մանկապարտեզ, Շիրակի մարզի Մարմաշեն համայնքի Լեռնոտ բնակավայրի մանկապարտեզ։ Այսքանը ոնց որ։ Հուսանք, որ ավելի ու ավելի հաճախ այսպիսի նախագծեր կունենանք կառավարության նիստում։ Այլ դիտարկումներ, դե մնացածը խոսել ենք, խնդրեմ ավելացնել։ Շնորհակալություն, մենք իհարկե ամեն կառավարության նիստին անդրադառնում ենք, և իհարկե հիմնական ծրագրերն ուղղված են կառավարության ծրագրի 300-500 սահմանված խնդրի լուծման համար, բայց նաև նշեմ, որ այսօրվա կառավարության մեկ այլ որոշմամբ մենք փորձեցինք նաև անդրադառնալ այն դպրոցներին, որոնք ունեն ընթացիկ և անհետաձգելի աշխատանքների կարիք, այսինքն դպրոցի շենքային պայմանների պահպանման և բարելավման համար։ Իհարկե սրանք մասնակի վերանորոգման աշխատանքներ են, բայց միաժամանակ մենք ունենք մոնիտորինգի խմբեր, ովքեր այցելում են մարզեր, այցելում են դպրոցներ և արձանագրում են ոչ միայն կամ վերահսկում են ոչ միայն շինարական աշխատանքներ, այլ նաև արձանագրում են այն խնդիրները, որոնք առկա են, և մենք առաջիկայում նաև կփորձենք անդրադառնալ նմանատիպ խնդիրներին ևս։ Շատ լավ, այլ դիտարկումներ, հարցեր չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է, հարց համար 33, Հայաստանի Հանրապետության և զարգացման ֆրանսիական գործակալության միջև 2022 թվականի նոյեմբերի 17-ին ստորագրված թիվ 10-13-01 վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի մասին հարցը զեկուցող ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյան, համեցեք պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված է Հայաստանի Հանրապետության և զարգացման ֆրանսիական գործակալության միջև վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագծին հավանություն տալու մասին որոշման նախագիծ։ Այս համաձայնագիրը ստորագրվել է մեկ շաբաթ առաջ։ Նախատեսվում է, որ վարկային համաձայնագրի շրջանակներում պետք է Հայաստանի Հանրապետության կառավարությանը տրամադրվի 100 միլիոն եվրո ընդհանուր գումարով վարկային միջոց, որը կծառայի պետական բյուջեի ֆինանսավորման համար, դեֆիցիտի ֆինանսավորման համար,
Մենք այսպիսի աջակցության վարկեր տարվա ընթացքում պլանավորած ենք լինում եւ սա դրա մի մասն է, որը պետք է ապահովի 2022 թվականի ֆինանսավորումը։ Ընդ որում այս գումարը կարող է ստացվել կամ մասնավորվել 1 կամ 2 մասնաբաժիններով, ֆորմալ տեսանկյունից 2, բայց մենք կարող ենք դիմել միանգամից 2-ը ստանալու համար, եւ մենք նախատեսում ենք այս տարեվերջին առնվազն 1-ը դիմել եւ ստանալ։ Այս վարկային համաձայնագրի առանձնահատկությունն այն է, որ դրա նախապատրաստումը ուղեկցվում է մեծ ծավալի տեխնիկական աջակցության աշխատանքներով, եւ պարոն վարչապետ, այստեղ պետք է հատուկ նշեմ, որ այս տարվա ընթացքում մենք առանձնահատուկ լավ համագործակցություն ունենք ֆրանսիական զարգացման գործակալության հետ, որոնք բազմաթիվ ուղղություններով, որոնք հատկապես վերաբերում են ֆինանսների կառավարմանը, զգալի մասնագիտական փորձագիտական աջակցություն ենք ստացել, և դրանք օգնում են, որ մեր կողմից իրականացվող հարկաբյուջետային պլանավորման, թափանցիկության, ռիսկերի կառավարման, պետական գնումների համակարգի, կառավարության պատկի կառավարման հարցերում մենք ավելի հղկենք այն անելիքները, որոնք վերաբերում են մեր գալիք բարեփոխումներին։ Եվ մեկ առանձնահատուկ կետ նույնպես ուզում եմ նշել, որ հաշվի առնելով ավելացող համագործակցության ծավալները, ֆրանսիական զարգացման գործակալությունը որոշում է կայացրել Երևանում բացել մշտական ներկայացուցչություն, այդ մասին տեղեկացրեց դեսպանը վերջին հանդիպման ժամանակ, և արդեն գալիք ամիսների ընթացքում մենք ունենանք ներկայացուցչության մշտական աշխատակիցը այստեղ։ Այս վարկը նախատեսվում է, որ պետք է լինի 20 տարով, որից 5 տարին արտոնյալ ժամանակահատվածով։ Ընդ որում մենք կարող ենք ընտրել թե վարկի լողացող տոկոսադրույք, թե ֆիքսված տոկոսադրույք։ Եթե ընտրենք լողացող տոկոսադրույք, ապա ցանկացած պահի կարող ենք որոշումը փոխել այդ մասով առանց լրացուցիչ վճարների։ Սա նույնպես շատ կարևոր պայմանավորվածություն է, որ հանդիսանում է մեր վարկավորման պայմաններից մեկը։ Եվ ուզում էի նշել նաև, որ մենք չզեկուցող հարցերի փաթեթում հաստատեցինք ևս մեկ կարևոր հարց, որը փոխկապակցված է, որովհետև Ասիական զարգացման բանկը եւ Ֆրանսիական զարգացման գործակալությունը այս աջակցության համագործակցության շրջանակում հանդես են գալիս միասնաբար։ Մենք երկու տարբեր կառույց դինելով կարողացել ենք երկու կառույցների հետ աշխատել մեկ միասնական բարեփոխումների օրակարգի շուրջ, եւ այն պայմանները, որոնք հանդիսանում են այս վարկերի հատկացման պայմանը, ըստ էության միասնական շրջանակ են ներկայացնում։ Եվ մենք 32-րդ հարցով օրակարգի հաստատեցինք Ասիական զարգացման բանկի կողմից հատկացվող ևս 100 միլիոն այն դեպքում դոլար արդեն ընդհանուր արժողության բյուջետային աջակցության միջոցների հատկացման համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագծին հավանություն տալու հարցը, որը համանման պայմաններով նույնքան կարևոր որոշում է մեզ համար։ Եվ քանի որ ես խոսեցի չզեկուցվող հարցերի փաթեթում հաստատված կայացված որոշումների մասին, մեկ հարց նույնպես ուզում եմ հիշատակել, որը կապված չէ վարկերի հետ, բայց նույնպես կարևոր է։ Մենք այս տարվա ընթացքում բազմից խոսած ենք եղել այն մասին, որ մենք պետք է բարեփոխենք կամ փոփոխենք խաղային ոլորտի, ինտերնետ շահումով խաղերի և տոտալիզատորների համար սահմանված վճարների կարգը, մինչ այս իրենք վճարում էին տարեկան 1 վճար անկախ վճարաչափերից, և մեր կատարած փոփոխությամբ այսուհետ, որը ուժի մեջ կմտնի 2023 թվականի հունվարի հուլիսի 1-ին, այսուհետ կվճարեն նաև լրացուցիչ պետական տուրքի գումարներ կախված խաղադրույքների շրջանառությունից։ Այսինքն մենք այդ եղանակով նախատեսում ենք, որ արդեն գալուկ տարվա ընթացքում մեր նախնական հաշվարկով 5 միլիարդ դրամի չափով ավելի տուրքեր կունենանք, իսկ 2024 թվականի ամբողջական տարվա համար 10 միլիարդ դրամի չափով լրացուցիչ պետական տուրքեր։ Սա նույնպես կարևոր է համարում նշել, որովհետև մենք նախորդող քննարկումների ժամանակ մի քանի անգամ կարևորել ենք այս փոփոխության հարցը։ Այսքանը, խնդրում եմ հավանություն։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, նախ զեկուցվող հարցի վերաբերյալ։ Հարգելի գործընկերներ, սա կարծում եմ Ֆրանսիայի հետ մեր խորացող հարաբերությունների շատ կարևոր արտահայտություն է, և ուզում եմ նաև այս համաձայնագրի կապակցությամբ և որոշումների կապակցությամբ շնորհակալություն հայտնել Ֆրանսիայի կառավարությանը և նախագահ Մակրոնին այս շահագրգիռ աջակցության համար, և հույս ունեմ և համոզված եմ, որ այս դինամիկան Հայաստանի և Ֆրանսիայի միջև հարաբերությունների մենք կպահպանենք։ Համենդեպս երկուստեք
Ierku, Ierkerneri, Regavarneri, Makardakum, Ais, Kamkaka. Hajort varca interagri masinem uzumasel, vor nu-i pe șat care vore, baiți antanur armam, asiakan zargatman banki, ce șat meri care vor gorz în kernerice, ef naef hetevali nem uzum meriu șadruciune hravigel. Aisor, meng uneng mi hetevial viciacă, vor șat dragan viciache, ier. Artak yer petakan partk hna haraberaktsuna 50% e ev sa megm asats drakan tsutsanish e ënd vorum nakhord ore meng finansneri nakharutyunum amphopum eng nakharutyan ashqatankere ev arachin hartse vor inz mot tsakets hetevialner artyok sa pokharjeki popokutyan artyunk e ev iharke pokharjeki popokutyuna uni դերակատարում, բայց հաճույքով արձանագրեցինք, որ իրականում մեծապես կախված է պետական պարտքի կառավարման որակից, եւ ես ուզում եմ ասել, քանի որ նաեւ շատ շահարկում է, օրինակ ասում են, վայ, Հայաստանի պետական պարտքը դարձել է, չգիտեմ, ինչ որ 7 միլիարդ, հա, ինչքան կամ քանի միլիարդ է դարձել ընդհանուր ես տարեվերջին 10-ից մի քիչ բարձրացել նա 10 միլիարդ եւ այլն այդ թիվը էական չի էականա թե հնայի նկատմամբ պետական պարտքը ինչ ծավալա կազմում որովհետեւ պարզ լինի ասեմ ենթադրենք այսինչ մարդը ունի բա գիտեք այսինչը 50000 դոլար պարտք ունի հավայքո էս 50000 դոլար բա ոնց է առնելու ասենք ենթադրենք ամիսը 45.000 դոլար աշխատավարձ է ստանում, իր համար 50.000 դոլար պարտքը պրոբլեմ չի։ Մեր խնդիրը այն չի, որ մեր պարտքը հանկարծ 10 կամ 15 միլիարդ չլինի։ Մեր խնդիրն այն է, որ մեր աշխատավարձը կամ համախառն ներքին արդյունքը ի վիճակի լինի, այսինքն մենք մեր հնարավորությունների չափով իրականացնենք եւ ընդ որում մեր պարտքը ոչ թե հնայի նկատմամբ ոչ թե աճի այլ նվազի եւ մենք ունենք եւ միջազգայինորեն որոշակի ստանդարտներ եւ մենք այդ ստանդարտներին մենք հիմա համարվում ենք միջին թե ցածր պարտքային բեռ ունեցող երկիր միջին Պարտադրապես մենք օրենքով ունենք կարգավորումներ, որոնք ռիսկային չեն համարում արդեն, երբ պարտքը 50%-ից ցածր է։ Եվ մենք 2023 թվականի վերջի դրությամբ մեր չափավոր կանխատեսումներով արդեն 49%-ի չափով պարտք ենք ունենալու։ Սա շատ լավ նորություն է։ Հաջորդը, օրինակ, այս համատեքստում պիտի եւս մի նորություն ասեմ, որ 2022 թվականի, որ կապ ունի մեր թեմայի հետ իրականում, 2022 թվականի հոկտեմբերին մենք Հայաստանում գրանցված աշխատատեղերի նոր բացարձակ ռեկորդ ունենք, այսինքն բոլոր ժամանակների համար ունենք բացարձակ ռեկորդ, հոկտեմբերին գրանցվել է 496445 աշխատատեղ, այո, աշխատավարձ իրականում, որովհետև խոսքը վճարվող աշխատատեղերի մասին է, եւ հետաքրքիր է, որ նախորդ տարվա հոկտեմբերի նկատմամբ մենք այս տարի 42623-ով ավել աշխատատեղ ունենք։ Մենք պատկերացնում ենք, այս ինչ թվերի մասին է խոսքը։ Եվ աշխատավարձի ֆոնդն եմ ուզում համատել, աշխատատեղերի առումով 2018 թվականի համատությամբ հոկտեմբերը 2018 թվականի հոկտեմբերի համեմատությամբ 110266 նոր աշխատատեղ է ձևավորվել։ Իսկ 2018 թվականի մայիսի համեմատ հանրապետությունում ստեղծվել է 148000 նոր աշխատատեղ։ Աշխատավարձերի ֆոնդի առումով որովհետև սա շատ կարևոր է գնաճի տրամաբանությամբ տեսակետից 2022 թվականի հոկտեմբերը 2021 թվականի հոկտեմբերի նկատմամբ 34 միլիարդ դրամով կամ 24.6%-ով ավել։ Դե բնականաբար եկամտային հարկերի հավաքագրման առումով էլ, ասենք մենք օրինակ 2018 թվականի նկատմամբ այս հոկտեմբերին 9 միլիարդ
937 միլիոնով, այսինքն 10 միլիարդ դրամով կամ 38% ավել եկամտային հարկենք հավաքագրել, դա տարվա ցուցանիշներն էլ համապատասխանաբար։ Մի թիվ ունենք, ճիշտն ասած, որը կարմիր է իմ տեղեկանքում, դա միջին ամսական աշխատավարձն է, և դեռ պետք է վերլուծենք, որպեսզի հասկանանք ինչն է պատճառը, ոմանք ասում են, որ աշխատատեղերի թիվը ավելի արագ է աճում, քան աշխատավարձերը, և այս երևույթի պատճառը սա է, բայց ամեն դեպքում մենք պիտի վերլուծենք և հասկանանք։ Այս ամենը ուզում եմ կարևորել ևս մի պատճառով, որովհետև տեսեք, տնտեսական հնա պետական պարտք հարաբերակցությունը առաջին հերթին նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը իրեն անհրաժեշտ վարկային միջոցները ըստեղության երբ ուզենա կարողանա ներգրավել։ Եվ այս առումով կարևորում եմ հետևյալ տրամաբանությամբ, իհարկե այս ոլորտում իմ փորձը ցույց է տվել, որ լավատեսական լուրերի նկատմամբ պետք է շատ զգուշ լինել, բայց կարող եմ ասել, որ եթե այն, ինչ որ մենք երեք իմացանք և պայմանավորվեցինք, եթե այդ ամենը իր տրամաբանությունի չշեղվի, առաջիկայում մենք հայկական խաչմերուկ ծրագրի շրջանակներում, մասնավորապես երկաթուղիների վերականգնման ոլորտում մեծ ներդրում ունենալու անհրաժեշտություն կարող ենք ունենալ, և ուրախալի է, որ մենք այդ հնարավորությունը ունենք։ Իհարկե դա մի ծրագիր է, որ համոզված եմ, որ բոլոր դեպքերում միջազգային գործընկերները մեծ հետաքրքրություն կցուցաբերեն, խոսքը հետևյալի մասին է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ երեք ունեցած բանակցությունների ընթացքում մենք որոշակի ազդակներ ստացանք կամ տեղեկություններ ստացանք, ինչը նշանակում է, որ կարող է լինել էական և լուրջ հնարավորություն, որ մենք սկսենք նորից վերադառնանք և սկսենք երկաթուղու վերականգնման աշխատանքները, խոսքը Հորադիս, Մեղրի, Օրդուբատ, Սադարակ, Երասխ երկաթուղու մասին է, բայց ելի եմ ասում, նախորդ փորձը դառը հաշվի առնելով, հիմա ուղղակի ուզում եմ տեղեկատվությունը կիսել, բայց ասել, որ դեռևս պետք է սա ամեն ինչը վերահաստատվի և արձանագրվի, որից հետո, բայց լավն է, որ մենք ֆինանսական հնարավորությունների պրոբլեմ չենք ունենա։ Հարգելի գործընկերներ, նաև տեղյակ եք, որ երեք տեղի ունեցել հավաքական անվտանգության պայմանագրի հավաքական կոլեկտիվ հավաքական անվտանգության խորհրդի նիստը, այսինքն ՀԱՊ գագաթնաժողովը, որի արդյունքում ցավոք մեզ չի հաջողվել ընդհանուր հայտարարի գալ երկու փաստաթղթերի, շատ կարևոր փաստաթղթերի վերաբերյալ, բայց ես նաև ուզում եմ ասել, որ իմ կարծիքով տեղի ունեցել շատ բաց, անկեղծ և դրական քննարկում, և այդ երկու փաստաթղթերը ուղարկվել են լրամշակման, և ես հույս ունեմ, որ մենք կկարողանանք լրամշակել և գալ ընդհանուր հայտարարի, բայց ընդհանուր առմամբ, չնայած այս հանգամանքին, որ հավաքական անվտանգության խորհրդի հռչակագիրը չընդունվեց, այսինքն մենք չստորագրեցինք հռչակագիրը, և սեպտեմբերի 13-ի էսկալացիայի վերաբերյալ ՀԱՊ կարձագանքի որոշումը չընդունվեց, էլի մեր չստորագրելու պատճառով, բայց ես էլի ուզում եմ ասել, որ ընդհանուր առմամբ դրական եմ համարում քննարկումը, և դրական եմ համարում նաև Ռուսաստանի Դաշնության հետ երկկողմ ֆորմատում ունեցած բանակցությունները, և հույս ունեմ, որ այն պայմանավորվածությունները, որը արձանագրվեց, դրանք հնարավորինս արագ կիրականացնենք։ Հաջորդ հարցը, որի մասին պարոն Խաչատրյանը խոսեց, ես կրկին ուզում եմ արտահայտել իմ ուրախությունը, որ 4 տարվա համառ և երկարատև պայքարից հետո մենք կարողանում ենք խաղային ոլորտը կարգավորել։ Դուք գիտեք, որ դրա հետ կապված և երևացող, և չերևացող ամենատարբեր դիմադրությունները, երևույթները կային, բայց որոշումը շատ կարևոր է, և որ կարողանա շատ ազնիվ։ Ինչի մասին է խոսքը, որ հիմա բուքմեյքերներ և օնլայն կազինոներ,
Այդ ոլորտում մենք ունենք պետական տուրք 600 միլիոն դրամի չափով տարեկան, բայց մենք հիմա ինչ ենք ասում, ասում ենք այդ 600 միլիոն դրամը մուծում եք, աշխատում եք շատ լավ, բայց ամեն 1 միլիարդ դրամ 100 միլիոն ամեն 100 միլիարդ դրամ խաղադրույքի համար պետքա լրացուցիչ 175 միլիոն դրամ տուրք վճարեք, գումարած այդ 600 միլիոն, այսինքն ազնիվ է, որովհետև կախված ինչքան հաջողակ է տվյալ խաղային բիզնեսով զբաղվող ընկերությունը, համապատասխանաբար ավելանում է։ Եվ ևս մի հանգամանքի մասին եմ ուզում խոսել, որը չգիտեմ նույնիսկ ինչքանով է էական, ինչքանով էական չի։ Հա, նախ ասեմ, որ հիմա պետական եկամուտների կոմիտեն և ֆինանսների նախարարությունը համատեղ մշակում են խաղատների շահումների հաշվառման և հարկման նոր համակարգ, դա պարզ գործ չէ, այդտեղ լուրջ ծրագրային մոտեցումներ են պետք և նաև կազմակերպական մոտեցումներ, բայց նաև սա շատ կարևոր է, որ մենք այդ ուղղությամբ պիտի առաջ գնանք։ Հաջորդ խնդիրը, մենք այսօրվա օրենքով ունենք կարգավորումներ, որ կազինոների թույլտվություն, կազինոներ գործելու հնարավորություն տվել ենք որոշակի տեղանքներում, բայց նաև, եթե չեմ սխալվում, 100 միլիոն դրամ ներդրում, 100 միլիոն դոլար ներդրման պարագայում հնարավորություն կա ցանկացածտեղ բացել կազինոներ։ Ֆինանսների նախարարությունում քննարկման արդյունքում մենք հետևյալ անհրաժեշտությանը հանգեցինք, որ մեզ պետք է կարգավորում, թերևս կառավարության որոշում, որպեսզի մենք ստեղծենք մեթոդաբանություն, թե ինչպես ենք հաշվառելու և հաշվարկելու, թե արդյոք 100 միլիոն դոլար ներդրում է արված, օրինակ ասենք նույն Երևանում կարող են լինել և այդպիսի ազդակներ մենք արդեն ունենք, որ Երևանում 100 միլիոն և ավելի դոլար ներդրմամբ հյուրանոցներ են կառուցվում, որոնք նպատակադրում ունեն հետագայում կազինո բացելու, որ բնականաբար կլինի, այսպես ասած, այլ կարգի կազինո, որը սոցիալապես անապահով խավի խաղադրույքների վրա չի աչք դնի, այլ բոլորովին այլ տրամաբանությամբ կաշխատի, բայց խնդիր կա, թե մենք ինչ մեթոդաբանությամբ ենք հաշվառելու, թե արդյոք 100 միլիոն դոլար ներդրում նարված է։ Ես կարծում եմ, որ մենք հիմա հանձնարարականը տրված է, կարծում եմ մի քանի ամսվա ընթացքում կարող ենք այդ որոշումը նախագիծը դնել շրջանառության մեջ, որպեսզի այստեղ ամեն ինչ թափանցիկ լինի, հաշվարկելի լինի, ստուգելի լինի, որպեսզի որևէ չարաշահման կամ այլ երևույթների հնարավորություն չլինեն, այսինքն մենք այդ օրենքի տրամաբանությունը զարգացնում ենք, որպեսզի ամեն ինչ լինի ծայրահեղ, թափանցիկ, հստակ, որովհետև հասկանալի է, որ այդտեղ ամենատարբեր շահեր կան և մենք պետքա պետական շահը հստակ ձևակերպենք, որպեսզի այդ տրամաբանությամբ առաջնորդվենք։ Այսքանը կարծես, այլ դիտարկումներ, հարցեր չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։